չհորս գործոնը կար, որ Սարգսյանի այդպես մտերմության, որ ընկերոջ աղջիկն է եւ այլն, որ գումարի խնդիր կար, որ դարձակ այդպես գումարը ծախսվել, ոնց կմեկնաբանեք այս ամեն ինչը։ Ես ձեզ խնդրում եմ, հա, կրկնում եմ, եկեք ինտրիգներ չխնդրենք, այնտեղ որտեղ ինտրիգների կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքը բոլորիդ համար հասանելի, իմ հավաքած ձայների թիվը եւս կարող եք տեսնել եւ ինքնաբացակների դիմումների հիման վրա ծառուկյան կուսակցությունների դաշնքի ղեկավարի եւ խմբակցության որոշման արդյունքում ես ստացել եմ ինձ հասանելիք մանդատը։ Այնպես որ դուք ինչպես եք պատրաստվում աշխատել հաշվառվում որ բավականին այսպես սկանդալային ձևով դուք հայտնվեցիք խորհրդարանում, չէ՞ որ հայտնի եւ ստիպեցին նրան դրեցին մանդատը։ Ինձ համար ստիպել են որ ձեզանից շատ զայն հավաքող։ Ես դες խնդրում եմ ստիպողաբար որևէ ոչ մի բան չի տեղի ունեցել։ Մի մանեք եք մի բան որը չկա։ Ձեզ համար ինչով է գրավիչ խորհրդանական աշխատանքը։ Այսինքն ինչով է գրավիչ, ինչու եք ուզում հայտնվել խորհրդանում։ Դուք շատ շուտով հասանելի կլինի ձեզ իմ կենսագրությունը, խնդրում եմ ծանոթացեք։ Օրենքը հասկացեք որ այդ ինչով եք զբաղվելու խորհրդանում, ի՞նչ մասնավորապես որ ոլորտում ի՞նչ նախագծերով։ Խմբակցության որոշման համաձայն եւ բանո ես աշխատել եմ պետաիրավական հանձնաժողովում, իմ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովում։ Եկեք բաղաժամ վերաբերյալ պաշտպանությունը ի՞նչ վիճակում է մեր երկրում ձեր կարծիքով։ Ես ձեզ խնդրում եմ, որպես երիտասարդ ես ունեմ բավականին աշխատանք եւ գիտեմ ինչ պետք է անեմ եւ ինչ ոլորտներ։ Ընթացքում կաշխատեմ, ես չվիճակում եմ մեր երկրում։ Մենք բոլորս գիտենք, որ արդեն դուք եւս իր հետ ապրում եք մեր երկրում։ Ոտնահարումները բազմաթիվ են, մենք այստեղ նրա համար ենք, որ փորձենք քննություններին լուծում տալ։ Շնորհակալ եմ, ես տապում եմ։ Շնորհակալ եմ։